Ես այսօր խորացել եմ մեր հայկական հարսանիքների առանձնահատկությունների վրա։ Ժամանակների ընթացքում մի հատ այսինքն հարսանեկան ծիսակատարությունը հարսանիք ասվածը մի հատ այսինքն ուրիշ էվոլյուցիա է ապրել։ Խորանանք մի հատ միասին, ինչ է հայկական հարսանիքը։ Նորմալ է, սիրարված զույգերի մոտ հասնանում այն պահը, որ պետք է այդ մարդիկ պսակվեն, ամուսնանան, հարսանիք անեն։ Շատ ժամանակ այդ պահը հասունացնում է ծնողները։ Ավելի շատ ծնողները, չէ, ինչքան որ ասենք բարեկամներն ու ընկերները։ Որ եղել է, չէ, որ տեսնան։ Հա։ Երբ։ Ես լրիվ այդ հասունացման պրոցեսն է։ Բան արեք, յա։ Բանը մատ հարսնիկ արեք, հանք մատ կուշտ փորով հաց ուտենք։ Դա ռոդիբը առաջի հայացքից հումոր է անում, բայց չէ, դա ճշմարտությունն է։ Լուրջ եմ ասում, հարսանիքն անում ենք ուտել խմելու համար, միայն ուտել խմելու համար։ Հեսա կապացուցեմ, հեսա կզգաք, որ որովհետև հարսանիքը փոխանակ թողենք, թե կազմակերպությունը ինչպես լինի, ինչպես անցկացվի, ինչ երկենք, ինչպես ուրախանանք, մենք ամեն առաջինը գրում ենք ցուցակը, ինչը լի սեղանի վրա։ Ամենահետաքրքիր հարսանիքը, որ թողած ցուցակն են գրում։ Դուք ուշադիր եղել եք։ Բանը քերի ենք թողան, բայց տղեկը թող չգան, խմում են հարամ են անում։ Բան ենք թողան, դրանք թողան, հա, կարան, կակրած ձեռները փող կան նոր են Ռուսաստանից եկել։ Դրանք թողերեն։ Ադրանք չէ, այն ադրանք դրանք բանի պետք չեն, դրանք ինչ են անելու, այ մոտ հարսանիք ես հրավիրում, հո զորակոս չի նայում ես ով գոտնի, ովնի գոտնի։ Հարսանիկներում մեր ոնց է սկսվում, գնում ենք հարսին տնից, դու հո զորնով, բանը տալ նբալը իջնում ենք։ Բայց ես դիս բանը հատ ոբշի հարևանությունը վերևից նայում ա գնահատում ոբշի սիտուացիան։ Գալիս է շատ երկար լիմուզինը, վրեն 00 ընդհանուր հաշվով, հələ չի սկսվել էլի։ Նստում ենք լիմուզինը ու գնում ենք։ Ուշադիր եղել եք շարասյունը։ Վերես վերջին հարսանիքների գնում է լիմուզին, հետևից ջիպ նոնից հետո այդ մա BMW, չգիտեմ Mercedes, Audi, չգիտեմ, Opel, Opel, ամենավերջում միշտ անտենայի ծերին մի հատ փոքր բանտիկ փաթած ռայոնի համարներով բարեկամները ու այդ ավտոն միշտ կեսից կորում է, միշտ անհետանում է, այդ մարդիկ ռեստորան գալիս են միշտ վերջում։ Ես մինչև հիմա չեմ հասկացել, դու կհասկացել եք, ինձ կարող օգնեք, բացատրեք հասկանամ։ Հրապարակում ֆռալու իմաստը ո՞րն է։ Հələ մետ բացատրեք դրա խորուրդը, դրա սիմվոլիկան, ինչ ենք ուզում ասել դրանով։ Ինչ ենք, ո՞րն է հրաժեշտը։ Աղջիկ ջան, մեր քաղաքին ոբշի հրաժեշտ ուր, այդպես 9-րդ մասիվ, հա, ծնել կրթելու։ Ո՞րն է դրա հրաժեշտը։ Ո՞ւմ ենք ուզում զարմացնել կառավարությանը։ Կառավարությանը դու մենք զարմացնելու, հա, տեսեք, փող չկա, գործ չկա, բայց նիսյա ինչ հարսնիք ենք անում։ Տիտի! Պիպի! Ախր չեմ պատկերացնում, կառավարությունները Էկոմիս լուսամուտի կոմիս նստած հաշվում է օրական քանի հատ պիպի փա եղե։ Այսօր քանի հատ պիպի փա եղե։ Մոտ 15 հատ, հա, լավ է ժողովրդի վիճակը, նայ, օրվա մեջ 15 հատ պիպի փա եղե։ Լավ է, քեչ չան հանգստանալ։ Կամ լե պատկերացրեք, ասենք Մարիոտի լուսամուտից մի հատ շվետ դիվանագետ նայում է։ Մենք են մտա պիպի լիմուզինա խառը, ասես ինչ որ բանա ֆռում, ի՞նչ ա ինքը տենում։ Լիմուզին, լուկից հելած աղջիկ, ասես մազերը ասես հետև, հետևից ջիպ, պիպ։ Oh my god, շվեդիշ։ Ի՞նչ կարա մտածի ուրիշը, այդի շատ վայրի բանա իամուտը։ Նույնիսկ չեմ հասկանում, այդ մտել է, այս վերջերս մտել է, խենք է թվ այդ անգլիական սադում նկարվելու։ Ա՞, ո՞վ է եղել։ Չէ, ծառու ծաղիկի մեջ փեշերը բարձացրած սենց։ Մի հատ ինձ նկարի, սենց հարսը սենց բարեկամներով, ի՞նչ է, բացած, ես ինչ կոմպոզիցիա եմ ստանում, այդ վատ հնդկական ռոմանտիկան խիայք էր մտել։ Կամ ինչքան կարելի է այդպես հիմարություններով զբաղվել, մինչև օբյեկտի ժամը գա։ Բայց օբյեկտի ժամն եկավ, գալիս ա, վեթում ենք օբյեկտ, այն որ հələ որ ժողովրդական տեղավորում ենք բանման ես կոմիսիան։ Օբշի կանայք մի անգամ էս թափով գնահատում են, ով ինչ ա հակել, ասես։ Օբյեկտը տղամարդիկ ընդ էս ընդհանրապես արմամբ գնահատում են, ով ինչին ա հակնելու, արախ թե կանյակ։ Ի՞նչ չաղլիկ ճոճաներ։
կան, էդի պտի լինեն հարսանիքում, չաղրի ծյոթյան էլ, ճաշակը եզրափակվում է վեչերնի ատլասի մեջ, նեղ չի հակել է, լծրել այնք իրան մեջը, չի հակել, առավոտ հելել է, իրան տաքացրել է, լծրել է մեջը, ատլասից ենց երկար, են որ լիվի պլեջիկը մսի մեջ մտած, չգիտեմ, ալ կարմիրի հետ պիրուզագույն ինչ-որ սանդալները հակել, կոշիքները հակել, են մոմենտով դե երկարա չի երևալու տակը։ Դուք զգացել եք, որ հարսանիքի ժամանակ, հարսի պեսի մերը միշտ թազա շորերով ա լինում, որը պեսի հերը հին կոստյում։ Կուրսեցիներ, սենց ինքնաշեն ճաշակով, ով իշք թե հակելա, սիտուացյան պատկերացրեք էլի, սրվիչը վզին դհոլ չի, այդ ահորան զգացեք էլի, սրվիչը վզին դհոլ չի, կլարնետի բիչ-բիչը բացող կլարնետի ճան, հնչում է Մենդելսոն, հայտարարվում է, ներս են մտնում զույգ ծաղիքները, արա խի զույգ ծաղիքները, հլ չեք խորացը, արա նի ուժելի պանի խիդայիս չի տարբերվում հարսանիքարը, ոչ կարելի ասել զույգ ծաղիքներ, խի խի է զույգ ծաղիքներ, լավ հարսը մի տեղ ծաղիք, որը պես փորով, են որ հուզմունքից առավոտյան վատ հրաշված տեմ միքիշ թողաց ծաղիք, որ տեղ տեսել։ Կալիս ենք, նստում ենք, միատ պահա գալի, դեպ բարձրանանք, որ շեմ խմենք ես կոմենքոմ, արդե թամադեն անցնում է բուն իրա ինքն էլ գիտի, որ հետի ամենա լավ պահնա, որ իան լսում է, որով հետև եսա քիչ հետո, մի քիչ հետո, եվ արդեն, ոնց ասաց հոգևոր սնունդը յատեղը զիջելու եք չալաղաջին, սաղ սենց բաղասնում մեկ էլ, խորմ, ացեն շատ լավ բան է, սաղի դեմը ժպիտա գալի, սաղը սպասում ենք եկը, վայ, մակրվում ապամադը գնաց, խորովածը գնաց, ենվոր թամադը դե բոլորիտ բարի ախորժակ, արա ու չգիտես, խի միանում է արցախ, դան ազատագրական էքստզին, իմ աղբերը չկլը դունքլը վյո զոմբիացած հելանք, հելանք ստե, էն վեջերդի շորով կնիքներ սենց, շտաց, սաղս, մեր ու մանուք հելանք, ճան, սաղիս հավակում են, նվագողներն են խիտրինայի, խորովացիք մտավ շալախոն, տալ էլ, ատիները ու գնաց, ես անասում շարժումը, են որ երկու ոգի մնում են, կրուգ ենք ասում, ոպշի խորովացի տրամբովկա, ձուկնա որդեպ հեսագալու, սուս սուպուս, էթուն տեղավորվում ենք տեղերներս, ես իմ կյանքում հարստուպեսի մոտից, որ նայում էր, ոպշից նայում էր ագարջոնը նվագում է, բայց մարդ չեր եմ, տակնա, ինչ-որ եկա ձեր, սենց բան, սինտես նվագող նվագում էր, սենց բրդում էր առաջ, ամենա խնդալները, որ եկամ նվերները հանձնելու հարսի պարը սկսվավ, պես են կոնգրետ, ես վիճակով հարս արդեն, այ, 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 այ